Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Հաղորդումը սկսեմ մեր անվանի լեգենդար հայրենակցի հետևյալ խոսքերով. Թող մարեն աչքերս, միայն թե թող ծագի Հայաստանի անկախության արևը։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է լեգենդար հայդուկապետ Գևորգ Չաուշին։ Մեր հաղորդման հյուրերն են պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Համլետ Գևորգյանը եւ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Ներսիսյանը։ Բարի գալուստ, հարգելի բարեկամներ, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Իսկ այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Գևորգ Չաուշի կյանքին եւ գործունեությանը եւ շարունակենք մեր հաղորդումը։ Լեգենդար հայդուկապետ Գևորգ Չաուշը, Գևորգ Ղազարյանը, ծնվել է 1870 թվականին Սասունի Մկթենք գյուղում։ Եղել է ՀՅԴ անդամ։ 1886-ից 88 թվականներին ուսանել է Մշո Առաքելոց վանքի դպրոցում։ Անդամակցել է Արաբոյի խմբին։ Արաբոյի ձերբակալումից հետո Գևորգը պատժել է նրան մատնած դավաճանի։ 1891-ից 94 թվականներին մասնակցել է Սասունի ինքնապաշտպանական մարտերին։ Ղեկավարել 1893 թվականի Տալվորիկի կռիվները։ 1894 թվականի օգոստոսի վերջին Գևորգ Չաուշը Մուրադ Պոյաջյանի հետ փոքրաթիվ խմբով ընկել է պաշարման մեջ։ 3 օր դիմադրելուց հետո գերվել, ապա տեղափոխվել Բաղեշի բանտ։ 1896 թվականի ապրիլի 20-ին փախել է բանտից, միացել Գուրգենի եւ Հրայր Դժոխքի խմբերին, ապա Աղբյուր Սերոբի ջոկատին։ 1900 թվականի ապրիլին սպանել է Սերոբին մատնած դավաճանին, ապա նոյեմբերին Անդրանիկի հետ Բշարե Խալիլին։ 1901 թվականի նոյեմբերի 7-ից 27-ը Անդրանիկի հետ Գևորգը ղեկավարել է 25 ֆիդայինների Առաքելոց վանքի կռիվը 3000-անոց թուրքական բանակի դեմ։ Մասնակցել է 1904 թվականի Սասունի ապստամբությանը, ապա ընտրվել Մուշ Սասունի հայդուկապետ։ 1907 թվականի մայիսի 27-ին Մշո Սուլուղ գյուղում անհավասար կռվում շրջապատման մեջ ընկնելով զոհվում է։ Թաղվել է Մուշում, մասնակցել է մոտ 40 հերոսական ու հաղթական կռվի։ Ֆիդայական մարտերին մասնակցել է նաև կինը՝ Հեղինեն։ Գևորգի մասին երգեր են հյուսվել։ Արագածոտնի մարզի Աշնակ գյուղում գործում է Գևորգ Չաուշի թանգարանը։ Հայաստանի Հանրապետության քաղաքներում կանգնեցվել են հուշարձան, անվանակոչվել փողոցներ և դպրոցներ։ Պարոն Գևորգյան, Գևորգ Չաուշը իրավացիորեն մեր ֆիդայական շարժման սրբազան խորհրդանիշներից մեկն է կամ այդ գլխավոր խորհրդանիշներից մեկն է, եւ այդ առումով թե նրա կենդանության օրոք եւ թե նրանից հետո, նրա նահատակությունից հետո բազմաթիվ հայորդիներ նրա անունը, Գևորգ Չաուշի անունը շուրթերին հենց որդեգրվեցին ֆիդայական շարժմանը, դարձան ֆիդայի։ Այո, դա ուզում եք ասել ինչով է պայմանավորված։ Իհարկե պայմանավորված է Գևորգ Չաուշի որպես ազատամարտիկի, որպես ֆիդայու հերոսական գործունեությամբ։ Պիտի ասել, որ մեր ազատագրական պայքարում 19-րդ դարի վերջի 20-րդ դարի սկզբին եզակիներից է, որոնց հետ կարելի է համեմատել Գևորգ Չաուշին։ Նա մեր ֆիդայապետերի մեջ պիտի ասել, որ Աղբյուր Սերոբի հետ դա ամենանշանավոր հայդուկապետերն են։ Երկու հայդուկապետեր՝ Սերոբ Աղբյուրը եւ Գևորգ Չաուշը Արևմտյան Հայաստանում։ Գևորգ Չաուշի մաղած կռիվների քանակը գրեթե հաշվել հնարավոր չէ։ Նա սկսած 16 տարեկանից պայքարի հորձանուտում է եղել եւ սկսած Արաբոյի շրջանից, երբ նա զինվորագրվել է Արաբոյի ջոկատին, հետո մասնակցելով Շենիկ Տալվորիկի կռիվներին 91-93 թվականին, ապա նաև 94 թվականի Սասունի հանրահայտ ինքնապաշտպանությունը իր հերոսական գործունեությամբ աչքի է ընկել բազմաթիվ կռիվներում։ Որևէ մեկին հնարավոր չի համեմատել իր կատարած քաջագործություններով Գևորգ Չաուշի հետ, նորից եմ կրկնում, բացառությամբ Աղբյուր Սերոբի։ Ահա այդ պատճառով էլ Գևորգ Չաուշը որպես հերոսի մեծ համբավ ուներ ոչ միայն Սասունում եւ Տարոնում, այլ բովանդակ հայության շրջանում։ Եվ մինչև հիմա էլ այդ հերոսական համբավը եւ այսօր նույնպես կունենա։ Պարոն Ներսիսյան, Գևորգ Չաուշի մարտական սխրանքներով լեցուն կյանքը ցավոք սրտի կարճ տևեց. Սասուն, Տալվորիկ, Առաքելոց վանքի կռիվ, Սուլուղ։ Բայց այդ կարճ ժամանակահատվածում նա կարողացավ իր շատ որոշակի մարտական կարևոր ներդրումը ունենալ։ Բնականաբար հայ հայդուկային շարժումների պատմության մեջ, ինչպես նշվեց, Գևորգ Չավուշը բացառիկ անձնավորություն է։ որը հայդուկային կռիվները մղել է այնպիսի մարտավարությամբ, որոնք հասել են արվեստի աստիճանի, այսինքն հայդուկային նեղ նշանակության հայդուկային մարտերի, ուրեմն անկրկնելի վարող է եղել Գևորգ Չաուշը եւ ինչպես նշեց իմ գործընկերը, այդ առումով նրան կարելի է համեմատել միայն Աղբյուր Սերոբի հետ։ Այլ հարց է, որ մենք ընդհանուր 19-րդ դարի վերջի եւ 20-րդ դարի սկզբի հայ ազգային ազատագրական պայքարի ետնախորքի վրա, երբ նրան գնահատում ենք, տեսնում ենք, որ հայդուկային պայքարի մարտավարությունը այն աստիճանի արդյունավետ չի եղել, բայց անկախ այդ պայքարի արդյունավետությունից Գևորգ Չաուշին պետք է գնահատել որպես իր ընտրած պայքարի ուղու անկրկնելի մի ներկայացուցիչ։ Շնորհակալություն։ Պարոն Գևորգյան, Գևորգ Չաուշը մարտիկի ֆիդայու այդ բնածին տաղանդից զատ օժտված էր նաև կազմակերպչական ջիղով, իր ենթակա, իր խմբի ջոկատի ֆիդայիներին ղեկավարելու, կազմակերպելու, կարգապահ էր, զինվորական առումով կարգապահ էր, արդար էր, արդարամիտ եւ իհարկե համեստ ու անձնազոհ։ Կարծես թե հայ ֆիդայու այդ դասական կերպարի բոլոր դրական հատկանիշները իր մեջ մարմնավորել էր Չաուշը։ Այո, իհարկե, եթե նա չմարմնավորեր այդ հատկանիշները, բնականաբար նա չէր կարող ընտրվել հայդուկապետ։ Իսկ հայդուկապետ ընտրվում են, ոչ թե որևէ մեկի կողմից նշանակում են, հայդուկապետ ընտրվում են հիմք ունենալով նրա կատարած գործունեությունը եւ որպես մարտիկի, եւ որպես պարկեշտ անձնավորության, ընկերասիրության արժանիքների, այո։ Ես կուզեի այդ մարտավարության վրա անդրադառնալ, որ մեր գործընկերը նշեց, նրա մարտավարությունը յուրահատուկ է, հատկապես նրա, երբ նա արդեն Սասունում էր 4 թվականի, ահա այդ ապստամբության պարտությունից հետո նա վերադարձավ Սասուն, եւ նրա վարած կռիվները, նրա ընտրած մարտավարությունը կարելի է ասել, որ դա նորույթ էր մեր հայդուկային պայքարում։ Իրոք պատմական մի ժամանակահատված, երբ Սուլտան Համիդը ինչ էր անում, ուզում էր նաև խաղաղ ճանապարհով լուծել այդ հայկական հարցը, բոլոր իրավունքները տրվել էր, որ քուրդ աշիրեթները, քրդական ցեղախմբերը լցվեին հայկական գյուղեր։ Ինչպես պետք է արվեր։ Գևորգ Չարուշը իր նամակներից մեկում գրում է, որ սիրտը ցավում է նման երևույթներ տեսնելուց, եւ նա որպեսզի ինչ որ կերպ պատասխաներ, խոչընդոտեր քուրդ այդ ամբոխին, որոնք գալիս էին, ամեն ինչ անում էին, գյուղացիներին բռնի կերպով դուրս էին հանում, տիրում էին նրանց տարածքներին, նրանց դեմ առնելու համար նա կիրառեց մի զարմահրաշ մարտավարություն, սրընթաց գրոհներով, գիշերով հարցը մտնում էր թուրք աշիրապետի մեջ եւ նրանից պահանջում էր մահվան սպառնալիքով, որ վերջ տան այդ բռնություններին հայ գյուղացիների, հայկական բնակավայրերի նկատմամբ, եւ այդ մարտավարությունը կայքերի սրընթաց, այո, ինչ որտեղ այդ մարտավարությամբ նա ինչ որտեղ խոչընդոտեց այդ քրդական աշիրեթների մուտքը հայկական բնակավայրեր։ Պարոն Ներսյան, մարտավարությունից այդ ֆիդայական այդ քաջությունից արդեն նշեցիք, իհարկե մի հաղորդման մեջ հնարավոր չէ Գևորգ Չաուշի անցած բոլոր կամ այդ հաղթած բոլոր մարտական այդ մարտերը ներկայացնել, սակայն հակիրճ ժամանակին համապատասխան խնդրում եմ երկու դրվագ՝ Առաքելոց վանքի կռիվ եւ Սուլուխ։ Կամ դրանցից որը կնախընտրեիք։ Առաքելոց վանքի կռիվը դա այն կռիվն էր, որը Գևորգ Չաուշը չէր կամ ավելի ճիշտ կլինի Սուլուխը, Սուլուխի մարտը։ Հիմա ես ձեզ ասեմ, ինքը չէր նախատեսել, եւ այդ կռվի ժամանակ էր, որ ինքը վաստակեց այդ Չաուշ մականունը, բայց այդ կռվի կենտրոնական դեմքերից էր։ Հիմա Առաքելոց վանքի գնահատականը այս հաղորդման շրջանակներից մի քիչ դուրս է, դա այլ թեմա է, բայց Գևորգ Չաուշը որպես հայդուկային կռիվների անզուգական վարող, ուրեմն իրեն դրսևորեց Նորշենի կռվում 1901 թվականին, երբ որ մի քանի ֆիդայիներով կռվեց մի քանի տասնյակ քրդերի դեմ, եւ կիրառեց հայդուկային պայքարի փայլուն մարտավարություն, երբ որ մի քանի հոգի կռվում էին, մյուսները բարձրանում էին լեռները եւ այսպես, իսկ նրա հայդուկային կռիվների բարձրակետը 1900, ուրեմն 5 թվականի Մշո Խարս գյուղի կռիվն էր, ապրիլ ամսի կռիվը, որ մտավ քրդական երգերի մեջ, որը նրա հայդուկային կռիվների բարձրակետն էր, ինչպես Աղբյուր Սերոբի Բաբշենի կռիվը։ Ցավոք սրտի 1906 թվին նա ունեցավ հայդուկային կռիվների մի տխուր դրվագ, խոսքը վերաբերում է 1900, ուրեմն 5 թվականի հոկտեմբերի 1-ի Ալվառինջի կռվին, ուր 9 հայդուկ զոհվեց։ Դրանից հետո Գևորգ Չաուշը դարձավ ողբերգական կերպար, որովհետև մի կողմից նա մտածում էր, որ հայդուկային, որ առանց պայքարի հնարավոր չի քուրդ աշիրեթների այդ ախորժակը զսպել, հայաթափելու, հայերին հարստահարելու, բայց մյուս կողմից էլ հասկանում էր, որ զուտ հայդուկային կռիվներով հնարավոր չի միայն։ Այսինքն մի կողմից մտածում էր ոնց կլինի առանց կռվի, մյուս կողմից էլ զգում էր, որ այդ կռիվն էլ ոչ մի բան չի տա, եւ դրանից հետո բայց դեռ չկռվել է չէր լինի։ Բայց չկռվել էր, այսինքն դարձավ ինչ որ մի հակասական վիճակ, եւ դրանից հետո էր, որ նա ամուսնացավ, իսկ ասենք նրա վերջի կռիվը, Սուլուխի կռիվը, 1907 թվի մայիսի 27-ի այդ հայտնի Սուլուխի կռիվը, ես ձեզ ասեմ, որ որը նա էլի փայլուն մարտավարություն այստեղ դրսևորեց Ռուբենի հետ մեկտեղ, այդ կռվի մասին տարբեր տարաբնույթ կարծիքներ կան, իհարկե դրանք մերժելի են շատ հաճախ։ Կարևորը հերոսական կռվեցին, Սուլուխի կռիվը, տեսեք, մի բան ես ձեզ կուզենայի ասել եւ մեր հանրության ուշադրությունը սևեռել այդ կարևոր հանգամանքի վրա, ինչով էր Գևորգ Չաուշը տարբերվում մյուսներից։ Իր ազնվությամբ, իր հայրենի տարոնին, իր նվիրվածությամբ, որովհետև 1904 թվի Սասունի այդ ինքնապաշտպանությունից հետո, որը ինչպես ճիշտ նշեց պարոն Գևորգյանը, դա պարտվեց, պարտություն կրեց այդ ինքնապաշտպանությունը, երբ որ հեռացան այդ Անդրանիկի գլխավորությամբ, նա ինքն էր որ Աղթամարի այդ ժողովից հետո ցանկություն հայտնեց վերադառնալ, որ անտեր չմնա Տարոնի ժողովուրդը։ Սա ինքնին հերիք է, որ բնութագրեց նրան որպես անմնացորդ հայրենասեր մարդու։ Եվ դրան, բայց վերադառնալով նա գնում էր դժոխքին ընդառաջ։ Եւ այստեղ էլ նա կործանվեց։ Իսկ այդ ժամանակ Դաշնակցություն կուսակցությունը արդեն 4 թվից հետո ուշացումով եկել էր այն գիտակցությանը, որ պետք է գնալ Հրայրի ուղիով։ Այսինքն ռազմավարական ավելի Հիմա այս մարդը չէր կարող Հրայրի կազմակերպչական ընդունակությունը չուներ, նա հայդուկ էր եւ հնազանդվող հայդուկ էր։ Ասենք այնպիսիների նման չէր, որ դեմ դուրս գար իր տեսաբաններին։ Եվ ինքը ինչ ըմբռնում որ ուներ, այդ ըմբռնումների առումով ուրեմն անհամեմատելի էր։ Եվ Սուլուխի կռիվը ճակատագրական եղավ նրա համար, եւ այստեղ նա մահացու վիրավորվեց, եւ ուրեմն նրան փախցրեցին, իհարկե Ռուբեն Տեր-Մինասյանն էլ այստեղ իրեն փայլուն կերպով դրսևորեց, կան տարաբնույթ կարծիքներ Ռուբենի մասին, բայց Ռուբենը ինքը չէր ուզում Գևորգ Չաուշի մահը, Ռուբենը ուզում էր, որ Չաուշը հեռանա Կովկաս, բայց նա չհեռացավ, դիտավորյալ մնաց Սուլուխում, կռվեց, որովհետև նա մահ էր ուզում, նա չէր ուզում ապրել այն պայքարի ուղուց դուրս, որը իր կյանքի նպատակն էր։ Եվ սրանով էր նա մեծ։ Պարոն Գևորգյան, շուտով պետք է նշվի մեր երրորդ հանրապետության անկախության 25-րդ տարեդարձը։ Երրորդ հանրապետությանը եւ անկախությանը պարտական ենք Արցախյան ազատամարտում տարած հաղթանակի շնորհիվ։ Այդ տեսանկյունից Գևորգ Չաուշի այս հերոսական կերպարը, նրա թողած դասերը, թե մարտավարական եւ թե անձնական անհատական, ինչ օրինակ կարող է ծառայել արդեն մեր երրորդ հանրապետության հաղթանակած բանակին եւ մեր բոլոր երիտասարդներին, բոլորիս համար։ Կարծում եմ, որ ոչ թե կարող է ծառայել, այլ արդեն ծառայել է։ Արցախյան ազատամարտում մեր հերոս ազատամարտիկներից շատերը անշուշտ քաջատեղյակ էին մեր ազատագրական պայքարի շատ հերոսների կենսագրության եւ առանձնապես Գևորգ Չաուշի։ Գևորգ Չաուշը մեր ազատամարտիկներից շատերի համար, այո, ոգեշնչման աղբյուր է, այնպես ինչպես Նիկոլ Դումանը, այնպես ինչպես Աղբյուր Սերոբ, եւ իզուր չէ, որ այդ մարտական ջոկատների անունները կրում են Արաբոյի, Սերոպի, Գևորգ Չաուշի անունով։ Դա արդեն խորհրդանշական բնույթ ունի։ Խոսուն փաստ է։ Եւ բացի դրանից, Գևորգ Չաուշի կերպարը նաև ուրիշ ուսուցողական նշանակություն ունի։ Նա սոսկ ֆիդայի հայդուկապետ չէր։ Նա նաև կազմակերպչական շատ լավ ընդունակություն ուներ, ղեկավար դիրք ուներ։ Կուսակցության, Դաշնակցության 4-րդ ընդհանուր ժողովում նա միաձայն ընտրվել է Դուրան Բարձրավանդակի պատասխանատու կենտրոնական կոմիտեի անդամ։ Այսինքն այդ տարածաշրջանի ղեկավարը, այո, այդ տարածաշրջանի, ինչպես որ ժամանակին Աղբյուր Սերոբն ու Գուրգենն ու Հրայր Դժոխքն էին, նրանցից հետո միակ մարդը, որ միաձայն ընտրվել է, ուրեմն Դուրան Բարձրավանդակի, Դուրանը դա Մշոն դաշտն էր, Տարոն էր, իսկ Բարձրավանդակը Սասունը, երկու կենտրոնական կոմիտեների, Սասուն, Տարոն այդ տարածաշրջանի մարտական ղեկավարը։ Ոչ միայն մարտական, նաև կարող ենք ասել, նաև քաղաքական։ Ինչու ոչ։ Այո, Գևորգ Չաուշի կերպարը այսօր էլ ընդմիշտ էլ մեր ժողովրդի համար նա պայքարի ոգեշնչման, այո, խորհրդանիշ է։ Այլ կերպ լինել չի կարող, որովհետև մեր պատմության մեջ շատ հերոսական էջեր են գրվել, որոնցից մեկը անշուշտ գրել է Գևորգ Չաուշը։ Պարոն Ներսյան, արդեն դուք նշեցիք քրդերի հետ կապված այդ թեման, ինչքան տեղյակ եմ, Գևորգ Չաուշը մարտավարական կամ ռազմավարական առումով կարևորում էր թուրքերի դեմ քրդերի հետ դաշնակցել կամ համագործակցելը, սակայն միաժամանակ նաև տեղն եղած ժամանակ հայ գյուղացիների դեմ զենքով եկած, թալանի եկած քրդական հրոսակներին արժանի պատասխան էր տալիս։ Այդ նրա մարտավարությունը, թե այն ժամանակ, թե ինչու չէ նաև առօրեական նշանակություն չունի։ Ընդհանրապես ես ասեմ ձեզ, որ մեր 19-րդ դարի վերջի եւ 20-րդ դարի սկզբի ազգային ազատագրական պայքարի բուն արևմտահայ գործիչները հստակ ուրեմն ըմբռնել են, որ եթե հայ-քրդական համագործակցության չհասնեն, մեր ազատագրական պայքարը արդյունավետ ավարտ չի ունենա։ Եւ փորձել են բանակցել քրդերի հետ, որոշ քուրդ աշիրեթների հետ, եւ ասենք մեր արևմտահայ ազատագրական պայքարի այնպիսի մեծ գաղափարախոս, ինչպիսին Հրայր Դժոխքն էր, նա միշտ ձգտել է հայ-քրդական ուրեմն դաշինքի ստեղծմանը, բանակցություններ է վարել, բայց այսինքն այդ հանգամանքը ոչ միայն մարտական, այլև քաղաքական տեսանկյունից կարևորվել է։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա, հայ-քրդական դաշինքը այդ ժամանակ անհնար էր։ Ինչի էր անհնար, որովհետև քրդերը իրենք իրենց էությամբ լինելով վաչկատուն եւ ընդունակ չլինելով ստեղծելու այն հնարավորությունները, նյութական արժեքները, որ կարող է հայ ժողովուրդը ստեղծել, նրանք բռնի ուժով ձգտում էին տիրանալ նրան, ինչ որ իրենք անկարող են ստեղծել։ Եւ դա հնարավորություն էր տալիս թուրքական իշխանություններին, կոնկրետ Աբդուլ Համիդին, որպեսզի քուրդ տարին դրդի հայերի դեմ, այսինքն քուրդ տարին օգտագործի որպես ջարդարար, եւ այդպես էլ եղավ, չէ՞, այդպես էլ եղավ։ Հիմա Գևորգ Չաուշը մի քիչ այլ կերպով էր այդ հայ-քրդական համագործակցությունը ուրեմն պատկերացնում։ Նա փորձում էր քրդերին մեր կողմը, հայ ազատագրական պայքարի կողմը գրավել ահաբեկչություններով, եղել են դեպքեր, չէ, որ ասենք որ, չէ, նույնիսկ նա գրություններ է թողել, թե այսքան փող կդնես, այսքան փող կդնես մեր ազատագրական պայքարին, չէ, քեզ կգնդակարեմ, նաև թուրք աղաներին, բաներ, եւ ինքը արդեն Ռուբեն Տեր-Մինասյանը, երբ որ 6 թվականին, ընդ որում Գևորգ Չաուշի նամակի արդյունքում, երբ որ Վանից Ռուբենին ուղարկեցին Տարոն, ուրեմն նա հատկապես Ղասեմբեկի, Մուսաբեկի եղբոր Ղասեմբեկի հետ էր փորձում համագործակցել, բայց Ղասեմբեկը կեղծ էր իր այդ համագործակցության առումով եւ այդպիսի փաստեր էլ կան, որ օրինակ Գևորգ Չաուշի մղած իմ քիչ առաջ հիշատակած ուրեմն Ալվառինջի ողբերգական կռվի ժամանակ, երբ որ 134 հայ խաղաղ բնակիչ այդ գյուղից սպանեցին քրդերը, հենց Ղասեմբեկն էր մատնել Գևորգ Չաուշին։ Այսինքն հիմա կներեք, ես հիմա համեմատեմ այսօրվա առումով։ Հիմա այսօրվա առումով էլ ես ձեզ ասեմ, էլի, հիմա մենք այսօր էլ համեմատենք, այդ ժամանակ էլ փորձեցին, չստացվեց։ Այսօր մենք ասենք, օրինակ, մեր քաղաքական միտքը գնում է այն ուղղությամբ, որ քրդերը, երբ որ դուրս են գալիս թուրքերի դեմ, Էրդողանի դեմ, ուրեմն դա անուղղակիորեն բխում է մեր շահերից։ Ես ցավոք սրտի այս առումով այդքան էլ լավատես չեմ, որովհետև հիմա Արևմտյան Հայաստանը իրենց ներկայացնում է Քրդստան։ Եվ քաղաքական առումով միամիտ ես կորակեի առանց վարանելու բոլոր նրանց, ովքեր որ հույսեր են կապում քրդական շարժման հաղթանակի արդյունքում ինչ որ տարածքներ Հայաստանին ուրեմն տրվելու։ Այսինքն թե այն ժամանակ, երբ որ Հրայր Դժոխքը եւ Գևորգ Չաուշն էին ձգտում, ինչպես նաեւ այլոք, որպեսզի հայ-քրդական համագործակցություն լինի, եւ նաեւ հիմա այն ժամանակ է դուրս է գալիս հայերն էին ավելի անկեղծ եւ ցանկանում, որ նման բան լինի, իսկ քրդերի կողմից նման բան որ դուք ասում եք անկեղծ, այդ անկեղծ բառից բռնենք էլի, այսինքն ես այդ անկեղծությունը հիմա քրդերի կողմից, ասենք իրենց հայտարարություն այն ժամանակ էլ հիմա էլ որ նրանք ասում են հայեր եւ այլն, որ գնում ենք Արևմտյան Հայաստան, քրդերը ասում են սրանք ձեր հողերն են, եւ քրդերն ասում են Սարսվա, Սարճվա, Բրայմեն, իմ գլխի վրա, իմ հոգու վրա, եղբայր իմ դու տեղ ունես, բայց իրականում նրանք նույնն են մնում։ Եւ ես սա ասում եմ առանց ինչ-որ, այսինքն դուրս է գալիս միակ լուծումը Գևորգ Չաուշի նման զենքի միջոցով հարցը լուծելն է։ Չէ, ոչ միայն զենքի, մենք պիտի լուրջ վերանայենք մեր քաղաքական միտքը եւ մտածենք, հիմա թուրք, քուրդ, հայ, այս փոխհարաբերությունների մեջ պիտի մենք ճիշտ կողմնորոշվենք, երբ նույնիսկ մեր թշնամու հետ մենք երբեմն պիտի բանակցենք, ուրեմն երբեմն պիտի մտածենք, քուրդն է, քրդի հետ բանակցելն է մեր համար նախընտրելի, թե թուրքի հետ քաղաքական պահը մենք պիտի ճիշտ ընկալենք։ Հիմա եթե ես շատ այս հարցով մի քիչ ուրեմն բացվեմ, կարող է տարաբնույթ ընկալումների տեղիք տա, բայց ես իմ ասելիքը ինձ թվում է արդեն ասեցի։ Շնորհակալություն, հա։ Ես կուզեի մի նախադասությամբ, քանի որ խոսքը Գևորգ Չաուշի մասին է, մի նախադասությամբ գուցե եւ ավարտենք։ Հերոսին հարգում են նաև թշնամիները։ Սուլուխի կռվի ժամանակ սպանվում է թուրքական զորքերի հրամանատար, ուրեմն Քոսա Բինբաշին, գնդապետ։ Նրան Բիլտիսում թաղում են մեծ շուկով 50 երաժիշտների ուրեմն մասնակցությամբ։ Հաջորդ օրը տեղի ունենում Գևորգ Չաուշի թաղումը, Բիլտիսի նահանգապետը նույն 50 երաժիշտներին տրամադրում է, որպեսզի շքեղորեն կատարեն Գևորգ Չաուշի թաղման այդ արարողությունները։ Սա ինչ է ցույց տալիս, որ անգամ թուրք վալին նահանգապետը հարգել է Գևորգ Չաուշին որպես հերոսի, եւ իզուր չէ, որ նրան թաղում են այնպիսի շքեղությամբ, ինչպիսին թաղել են Քոսա Բինբաշին։ Ստիպված է եղել հարգել, որովհետեւ Գևորգ Չաուշը զենքի ուժով է այդ հարգանքը։ Այո, այո, նա իր հերոսությամբ, ինչպես հետագայում նույն վալին կհարգի Սերոբ, մայրիկ Սերոպին, աղբյուր Սերոպի կնոջը, Սոսե մայրիկին ասում եմ։ Հարգելի բարեկամներ, Չաուշը որպես, կներեք ավելացնեմ, եթե ժամանակը ներում է, Գևորգ Չաուշը որպես ուրեմն հայրենիքին նվիրված անձնավորություն, հայրենասիրության անսպառ մարմնացում, հանուն հայրենիքի, ինչպես սկզբից ասեցի, իր ըմբռնումների, քաղաքական ըմբռնումների չափով ուրեմն անմնացորդ նվիրված մարդ այսօր էլ եւ մեր ապագա սերունդների համար էլ ունի դաստիարակիչ մեծ նշանակություն, որ անկախ ամեն ինչից, անկախ ամեն ինչից, նա անկախ բոլոր քաղաքական հանգամանքներից նա եղել է խոնարհ, նա եղել է հերոս, այդպիսի մի արտահայտություն կա, չէ, բայց եղել է խոնարհ, ինչ որ չի հասկացել, նա խոստովանել է, երբ որ պետք է, նա հնազանդվել է, նա չի ընդդիմացել անտեղի, ինչպես որ շատ հերոսներ, որոնց մասին գիշեր ցերեկ խոսում են։ Հարգելի բարեկամներ, այդպես չի, պարոն Գևորգյան։ Այդպես է, շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու ձեր պատրաստակամության համար։ Իսկ հաղորդումը եզրափակեմ Գևորգ Չաուշի նահատակության առթիվ Ռուբեն Զարդարյանի հետևյալ խոսքերով։ Անխոցելի դյուցազնալ մահ ունի եղեր։ Արցունքը կխեղդե մեզ։ Մահը չէ ասիկա, այլ ամբողջ աշխարհի մը արևին խավարումը, Սասնո ու Տարոնի երկրին զուլումը։ Հազիվ թե վերջին քառորդ դարու մեջ հայ մայր մը իր կուրծքին վրա դիեցուցած ըլլայ կիսաստված մը, այսքան անթերի դիմագիծով, հանդգնության, անձնվիրության, դյուցազնական անսպառ զորության այսքան հրաշալի, այսքան աստվածամերձ ձիրքերով։ Հարգելի հեռուստադիտողներ, Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված էր մեր լեգենդար հայդուկապետ Գևորգ Չաուշին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։